Wie lautet der Bescheid? Der Gewerbeamtmeister. Oder Parisi, für das Semester, war keine Gewerbe. Dann ist jetzt kein Bank, tätig. Banche, da, ja. Na, aber wir sind doch jetzt, aber es ist nicht, man da geproduziert, da gab es noch eine Messe. Bank ist nur da, bis du, da, jetzt hier, und du schaust, sie sind, da, die Gewalt, wie man, wie, das Rami, man, das, am Tus, das, Gott, ja, das, ins Badele, Kochari, Gott, ich, den, Kochari. Asta nu e aia în ce este mai etnat, din hamul de sarte. Asta nu e să bagi nu este etnat. Nici nu este etnat. Asta nu e că țările e ca zicea chice de țările. Nici ca în cap. Nici asta pare nu e ca. E ce nu e din metru, ci e la încocea e doamna de mine. Ai țara ta asta nu e vrea vorbim pe nimeni. Deci ce arăt țara zice în voci, nu e la încocea e voci. Ce știe este? E ca o încenă. A dar am devenit un rămâne de mișcare. Dar ce cadou, ce lăsări de rău, dar am avut un caz cu un coș, ce am zis că a fost un fel de evoluție a mișcării. Ce am cadou, ce încep, cum am avut un ieri, este sala natan, devin, oranjul din haiții și la Paul, vor cu zi pe haiții din banii, pe scotorii din creșt, Paul, nici asta, nu ar fi vârstă, nici asta. E verat. Ուժացնեին կարտման, ստրեպ ստարդետ նունայար իրակ է, ամերավորում միշինում և նարմեն ունեն միջեր միսարջ։ Նորից են չմտացեք թե ունեն բարին բերավելու կորզեր։ Ես ասկացա, որ երի մեկ արդուկյորից հեռու երեկ Ես գիտեմ, որ իմ արդեն, որ տարվացել եմ միշտ մխնդարել մախնացինց կողին, իմ են ամինակարժան, ծանը պայերի ես ինձրել ճանաչում է, բայց է չտացվեց։ Ես նույական եմ շատ իմ հասկավանը, Նիկոլայ ուզում եմ հրաժատի, մարդիկ ինչ-որ մի բանի եմ, սպաստանչով բանի չեն ավաճում, երբ նույնիս նան եստեր հետ սկրնայքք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 ք
շնորհակալություն հնարավորն է։ Շնորհակալություն, ես երբեք չեմ ուզել, չեմ հավատնել իմ նկատմամբ գովեստի խոսքերը։ Ես նրանց ներկայացնելու պահանջել եմ իրավ համար, որպեսզի այստեղից դուրս գա ինչու կատարում է, որովհետև երկու անգամ ես մասնակցել եմ իմ առաջին սանկցիայի խախտման միջոցի կատարվածությունին։ Ես ապշահար եմ դրել, թե ինչպես կարող է այսպիսի դատ տեղի ունենալ։ Ոչինչ չեմ ուզում, ես ասում եմ, թող լրագրողներն այն դուրս գան, ուղղակի պատմեն ինչ է լինում, ոչ թե մեկնաբանությունները ինչպես այն ունենալ։ Լրագրողները գել են, կարողացել են ուժերի ներածին չափով սահմանել։ Ինչպես ես դիմակականը չեմ ուզում տալ այն ամենը, իսկ քովի շնորհակալությունը այդ ինչ այսօր պատկան։ Բացմանականը մի մոտ, երբ իմ լավ երի ուրում, ամենածանը պահին ոգին եղան։ Մարդս այդակին հթարած ու միս համար է, հիշեք որ այդ, ամենամեծ բարդ կարող մեջ արդը։ Եվ գիտեք ինչ մեծ ձվերի երբ եր պահին, երբ իսպես է ասում, ընկած եզը երբ ես մենում են, տանակավորները շատանում են, եր ճամանակ կողթը կանում են մարդի ես չեմ կարող երախտագիտությունը չհայտնել իմ սիրելի, իմ հարազատ, իմ կանանակից եղբայրներին, որոնք դուք համարում եք հանցագործ, իսկ իրեն հանցագործ չեն։ Նրանքից մոտ իկանություն, նրանքից սովորեցությունից դժբախտություն են ապրել, իսկ ապրես աշխատել, ինձ մտածել, եւ դեպի առաջ նայել, առանց մոռանալու, առանց ուրանալու այդ դժբախտությունը։ Եվ ես շատ շնորհակալ եմ իմ սիրելի հանդիսատեսին, որը իմ կյանքի իմաստ է։ Հապազյանի հարցնում եմ, մերներից ինչ կուզես հետ է տանել, ես ասում եմ Հապազյանը, ես մերներից մի բան կուզեմ հետ ես տանել,
իմ համիսապեսի սեր, ես էր ընտացում եմ, ինչ ուզեի հրստան է, ես մենեի, իրակ համիսապեսի սեր։ Ապտել տարից հետո երբ ինչ շտապոպության տանում են Երևան, ինձ թվում է, որ ես լավում էի իմ վերջին ներկայացումը։ Ես չգիտեմ, ինչ կան է տևել Երևան Երևան ճանապարհ, շատ արագ ինչ երիտասարդները ընթացում դիմադիմ ես պետք է, ես հասկանում եմ, որ ինչ ուղղակի կատարվում, ապտակում եմ, որ ստեղ կա, ես էլ ես ծեցյանում կատարվում իհարկ էի սիրի հարազատ ընտանիք, որ նաև ինձ է տեղ էր միշտ։ Եվ ինձ պասել, ինձ է տարով էր։ Կարով վերջին պոսկ, ով են վերջին ասիք, իհարկ էր։ Բերի ունեց արձին կանանում դժվախ, որ կարով պատարել որոր ես գիտակցու ընդրում ես գիտեմ, որ դուք գիտեք, որ ես գիտեմ, ամեն չէ գիտեմ։ Շատ էր ես էստեղ, շատ բան չեմ ասում, երևիտը չեմ ասում, որտեր ես գիտում եմ, լրություն ավելի տղամարդային է նշատում, ինքս ինձ առաջադրած միավրանքում հեղարով չեմ չպիչում։ Շատարան է դեղանքով։